ապրում ենք երազներով, ապրում ենք պատրանքներով, ցանկություններով, բարի ցանկություններով, այդպես չի լինում, քաղաքականության մեջ այդպես չի լինում, պետք է իրականությունից ելնել։ Նրան սպատակը ոչ թե տնտեսական զարգացումն է, ոչ թե հաջողությունները արձանագրելն է, այլ ընդհանրապես իշխանություն պահպանելն է եւ վերջ։ Երբ որ մարդու մատը փուշը մտնում, ոչ թե պետք է հակաբիոտիկներ սրսկել եւ հետևանքը վերացնել, պետք է փուշը հեռացնել։ Բայց իրականում այս ազգը միայն դավաճանը չէ, միայն բարդվողը չէ, միայն վախկոտը չէ, այս ազգը նախ եւ առաջ Տիգրան Մեծի, Կոմիտասի, Նարեկացու, Նժդեհի, Անդրանիկի հետևորդներն են, չէ՞։ Եվ հայ ժողովուրդը պետք է հասկանա, որ պետք է գնա դրան։ Այլընտրանքը մեր պետականության կործանումը կարող է լինել։ Մենք զավեշտի ու պարադոքսների երկրի ենք վերածվել, և բոլոր մեր քայլերը անդրամաբանական են, աշխարհը չի հասկանում, կարծում եմ։